2024 թվական սեպտեմբերի 20 Սեինթ Հովի եւ Էդվարդի գաղտնալսում։ Մեկը մատ լավ բան եմ մտածել, բայց բռնվիչ են գնես։ Բռնվել եմ, ապա։ Մյուս կիրակի մտնում ենք քոչ սիրած խաղը, Minecraft։ Այ օրը սարը։ Դավայցե։ Նայեք ինչ եմ անում ես, առաջի անգամ։ Բարև հայերջան, շաունակում ենք խաղալ School Boy Runaway, այսօր ես Սպարտադիր պետք է անցնեմ ես խաղը, ես արդեն ջղայնացել եմ, ասեմ ավելին, ես մի քիչ առաջ անցա ես խաղը, ուղակի թարսի նման զապիսը չպահպանվեց։ Դրակա! Սպայդերմենն է! Այո! Անցա խաղը! Եթե բիլովի սակավատը նո միախքը կուչսենը սպասլը մայի նոգի արդպերելոմ է, ես ուսպեշտես միժալ, ուրա! Ու իմա պետք է նորից ես անցնեմ ու ասեմ ավելին կրիշով էի փախել, գտել էի վերջապես նասի կոմիների սպրեյը, քանի մերը գնացել է, օհ հեսա նասի կոմիների սպրեյը, էլի քթանք շատ լավ է, ես դիմավ ու զավեսը մի անգամ ծանեմըլ է, քանի մերը դուսնա էսի դնենք թափովստե, բեսամ տարագացել է իմ գործողությունները, մերը հուսամ հլը չի գալի, դավայ, էսի անջատում ենք ու գնմենք, հելանք, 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 դավայ, դավայ, սպրեյ ունենք, միսը ունենք, էսի պտի կրեմ ես, մի անգամ կրեցի, պրոստը վիդյոն չի պահպանվել նոր, պտի մի հատ էլ կրեմ, չգտավը, շատ լավա, հիմա հորը SMS են գրում, ես բոլոր հնարավոր ձևերով պետք է այս խաղը անցնեմ, fake վես option է գնաց, լամպը չկա, դավայ, դավայ, արագ, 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 պրոֆեսիոնալ են գործում, զադաշնիկ, սյո թռանք, ստել բան չկա, ատվորկին է պետք գտնել մեկը, ատվորկին, Ես ուքանա գնում։ Մտնենք հեսա թափով են բանալի բանը վերցնենք, այս զայդաշնիկը կդնենք։ Դավայ, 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 արագ, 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 քանիստե չի էսի թափով գցի։ Դիր տեղը, վիցի, էսի դրինք տեղը, վիցի, բանալին վերցրինք, ստե արանք ենք մտնայում, ինչ կա չկա։ Սեյֆը ես չհասկացա, ժոլտի, ժոլտի, բելի, չեմ կարամ հասկանամ ոնց պետք է արվի էսի վաբշե։ Կոմենտում գրել եք ուգլները նայ ուշադիր եղի ուգլներին գնային ընդեով քթի, բայց դե ուրիշ դուր բոց էի թողել, լավա տեսա։ Օ, զակոլկա, զակոլկով բացում ենք մյա տես առաջի դարակը։ Ոստեղ ինչպես միշտ ոչ մի բան չկա, այս դարակներն օ էլեմենտ կա, էլեմենտը բայց դա չվերց, հեսա էլեմենտները այս սենյակում ա, հենա ֆանարիկն ու էլեմենտը ստեյա, շատ լավ, այս զայդաշնիկը դնում ենք ստե, Գենադի, Գենադի Վիկտորովիչ, ուզում ես ամեն օր թույն ժամանակ անցկացնել եւ խաղալ ինձ հետ GTA 5-ի ամենաթույն Majestic Los Angeles սերվերում, ապա անցնում եք նկարագրության բաժին, սեղմում եք ռեֆերալ հղման վրա, նշում եք ունեք GTA 5 թե ոչ, նշում եք Los Angeles սերվերը, գրում ենք էլեկտրոնային փոստը, լոգինը, գաղտնաբառը եւ ներքևում նշում ենք իմ պրոմոկոդը։ Ռեգիստրացիայից հետո ներբեռնում եք լաունչերը եւ մտնում Los Angeles server։ Կսպասենք ձեզ մեր Discord-ում։ Նոթբուքը փակում ենք, գնում ենք պատվալի դուռը բացելու։ Ատվորկա էլ եմ ես պետք, ատվորկա, ես դարակների մեջ բան չկա, չէ չկա, դավայց է, բացում ենք պատվալը, դնում ենք լամպշկեն, միաստում ենք լույսը, մտնում ենք ներս, չագուջը կթանք, հլը որ չեմ վերցնի, վերջում կվերցնեմ, երբ որ արդեն հաստատ լինի, հորը SMS, սեսի բայց մեզ պետ չի, հոր SMS-ը մեզ ընդհանրապես հիմա, կարամ պրինցիպը ռադիոյի էլեմենտները գնեմ, բերեմ դնեմ հիմիկվանից, էսի մորստը զածաշկա անելու համար է, այս սրա բանալին է հիմա մեզ պետք, չագուջը հլը որ մենք պետք չի, հլը գնանք դուրս, լավ, հլը գնամ դուրս, Հաֆանասի մոտ տենամ ինչ կա չկա, քանի հորն էլ նամակ են գրե, դավայ, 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 Հաֆոյի մոտ փեդա, օրա մեր եկավ, սպասի միսը դնեմ հլը թափով վերցնեմ, փեդը գնամ, շուտարա քանի չի եկե մերը, դավայ, հասցրինք, հասցրինք, շատ լավ է, ես փեդը դրինք, ստե մյուս փեդն է, եկան կուխնյա էլի, եկան կուխնյա, տենանք ստե արանք ինչ կա, ստե չեմ նայել, բան չկա, բան չկա, բան չկա, բան չկա, արա իզիված ես թվը, բան չկա էլ ստեղ թռանք, օքեյ, սպրեյը ունեմ, ատվորկին է պետք, չագուջը կա, իլի ինչ, ինչ եմ արա, արա, գարշոք սացվիտամիս, ինչ գարշոք, բայ քորա, մեկը չեք գտնելու, ինչ եք խառնվել իրար, սով, սով, մի պետը ստեղա, Հաֆոյի մոտից վերցրինք, մերը հելը տոն չեր եկի, ներս չեր եկի, արա դուրը բաց է թողը, օրա հելը լրվել է անդե, թե մերն է, մերը լրվել է մեջտեղ, արա, բագ է եղե մերը, սպասի գնենք կուխնյա դելը, բայց էսի լավ չի, որ մերը լրվել է դե, եթե ձեզ թվում է լավ է դի, հետի լավ չի, ստե արանք հաստատել բան չկար, չէ չկա, չհասկացա, մերը էլի լրված է, հինը նա էլ լրված անդե, բայ քու եկավ, էլ չի լրվե,
Spratel Seda. Մենք բոլորով տեղափոխվել ենք Radmir KRMP 11-րդ սերվեր, որը կարող եք խաղալ ձեր թույլ համակարգչով եւ ձեր iOS, Android հեռախոսներով։ Մտնում ենք Play Market կամ App Store եւ ներբեռնում Hustle Online։ Այնտեղ նույնպես ընտրում ենք 11-րդ սերվերը։ Խաղը լեովին անվճար է։ Ներբեռնելու համար անցեք նկարագրության բաժնի հղումով։ Սերվերը ունի շատ թույլ գրաֆիկա, մեքենաների բոմբ մոդեր եւ այլ հետարքիր զբաղմունքներ։ Միացեք մեզ եւ անցկացրեք շատ թույն ժամանակ ինձ հետ։ Իսկ մենք անցանք մեր խաղին։ Դավայ, թափով գնացինք քանի։ Թերել են սենյակում, ա։ Շուտ շլանգը բերենք ստենին փեդը, որ բարձրացնենք։ Ես էս փեդը թոլը բարձրանա վերցնեմ։ Գնամ ես ընթացքում նամակ գրեմ, թող հերը գնա։ Ժամանակ չկորցնենք, էլի։ Մեզ մնում ա ատվորկեն գտնեմ, մյդ ատվորկեն։ Դավայ։ Հեռախոսը խիչի հետը վերցնում, անասումը։ Թափով շլանգը դնենք տեղ էսը։ Էսի փակում ենք։ Հուսամ փեդը արդեն մոտն է սա։ Այո, մոտն է սա։ Ստուպենք ա դնում ենք։ Ահա։ Մնաց ատվորկը ճարենք։ Այս բանալին է այնտեղ։ Գնամ ես բանալին վերցնեմ, կարող ասես ատվորկեն։ Կարողա չէ 90%-ով տեղ առնելու ատվորկեն։ Ի, օրա վազի մեջ չկա էս անգամ։ Օրա գոլ արա խփին վերջապես տե։ Օրա ստե բանալը չկա։ Ես սпасի լուսը վառանք, թե նայենք ինչ կա, չկա вообще ուրիշ։ Ֆանարիկն այն բանն է, էլեմենտն է։ Կարամ պրինցիպը հենց հիմա տանեմ 3 բաներն էլ դնեմ հլը։ Հայինչ, ես մալատոկը հուշում էր տալի նոր։ Գիտեմ, որ ստե մալատոկ կա։ Հլը զուքանում նայենք, էլի մի հատ։ Կարողա բանկը բացեմ, թող էս ինչ ասթե։ Ոչ մի բան։ Օ, բանկա, ջիրը, էսա բանալին մյուս պես բանը, ատվերքին չկա։ Որսի մյուսն էլ էլ նոմ, ես ինչի համար է հետարքիրը։ Հենա լսենք էսիս դե։ Լևանք էսի։ Այդ կոդնա պետք իմանալ։ Երևի դրսի դռան կոդնա։ Ախ դե պարազիտ։ Անո իդե սյո։ Ոախ արա բռնեց ես քու։ Ասենք լավ, ես հիմա վերցրի մաքրեցի։ Ահա, հիմա ստես արդեն կոդը կարամ գրեմ։ Պին կոդը կարան գրենք, հետո արա։ Մնացած բանը չեմ կարամ գտնեմ։ Սաղ նայեցի արա։ Նսպասի սելեմենտները վերցնեմ, տանեմ հլը մորը կապեմ, ընդ տենանք ինչ ալնում։ Հերը ջոգելու է, հա։ Լելեմենտները դնենք ստե։ Ահա, մա ռադիոն կարանք միացնենք արդեն։ Հլա արի։ Давайте. Նայեք ինչ եմ անում ես առաջի անգամ։ Кто открыл дверь в кладовую? Элема ты. Давай бегом на помощь. Наш сын куда-то делся. Ага. Ух, не знаю. Вай, орыс сарахи. Всё-таки. Бахи чи метнум кладовка. Дур пагей врен. Ара, ереви, экав на интернет. Если нечем мыть пол, значит будешь мыть унитаз. Давай, հիմա հո պտիլնի։ Давай! Ահա։ Давай! Որը հերիկով, հերիկով որը։ Բաս թողեց արա։ Որը բաս թողեց, վայես ծրարա։ Ահա, թողեք արա։ Թողեք հանգի, ստորուստել ինչ կատարվում։ Ահա։ Չեք մռնելու։ Չեք մռնելու։ Չեք մռնելու, արաս, չեք մռնելու։ Разве тебе не ясно, что сказано? Вай, ես ձրիշն եմ ասարա։